կիտրոնի օգտագործումը չափազանց առողջարար է։ Այն մեծ քանակությամբ թե վիտամին է իր մեջ պարունակում, օգտակար է մրսածության դեմ, բայց շատ քչերը գիտեն, որ այն օգտակար 15 հատկություններ ունի ևս։ Օրինակ թարմացնում է սառնարանը։ Կիտրոնի հյութը հեռացնում է սառնարանի անցանկալի հոտերը։ Անհրաժեշտ է մաքրել սառնարանը, այնուհետև սպունգը թրջել կիտրոնի հյութի մեջ և մի քանի ժամ այն թողնել սառնարանում։ Ուրեմն քամում ենք այսպես հյութը, պարզապես քամում ենք սպունգի վրա և սպունգը թողնում ենք սառնարանում։ Օգնում է նաև այրան բարձր ճնշման դեպքում։ Կիտրոնն իր մեջ պարունակում է պոտասիում, որը կարգավորում է այրան բարձր ճնշումը և նվազեցնում է դրա հետևանքով առաջացած սրտխառնոցն ու գլխապտույտները։ Ուրեմն քանի որ գլխապտույտ սրտխառնոց կարող է առաջանալ բարձր ճնշման ժամանակ, իր միջի պոտասիումը կօգնի ազատվել դրանցից։ Օգնում է նաև մտավոր առողջության համար։ Կիտրոնի ջուրը բարձրացնում է տրամադրությունն ու հանգստացնում դեպրեսիան ու սթրեսը։ Երկար տարածությունը ոտքով հաղթահարող մարդիկ ու ճանապարհորդները գիտեն, որ կիտրոնն իսկական հրաշագործ բնական դարման է հոգնածության դեմ, որը միանգամից թարմացնում է օրգանիզմն և օգնում է կենտրոնացված պահել գիտակցությունը։ Ուրեմն կներեք, քանի որ հիմնականում մեզ բոլորիս մոտ կա շատ հոգնածություն, ես ասեմ հոգնածության պատճառները կարող է լինել նաև զոբը, ճիճվագրություն ենք և շատ շուտ հոգնում ենք, ինչը կօգնի մեզ պարզապես օգտագործել կիտրոն կամ կիտրոնի հյութ, բայց առանց պեսոկի։ Նաև ինքը օգնում է օրգանիզմին կենտրոնացված պահել գիտակցությունը։ Երբեմն մենք այնքան ենք հոգնում, ինձ մոտ շատ է լինում, որ արդեն չեմ կարող նույնիսկ խոսել, այնքան որ հոգնում եմ։ Դրա համար այսօր մեզ խորհուրդ է տրվում, որպեսզի օգտագործենք կիտրոն կամ լիմոն։ Հեռացնում է խոհանոցային տախտակի հոտերը։ Զարմանալի չէ, որ խոհանոցային տախտակից անցանկալի հոտ է գալիս, քանի որ այն օգտագործում է սող, սխտոր, ցուկ և այլ մթերքներ կտրատելու համար։ Իսկ այդ հոտերից հեշտությամբ կարելի է ազատվել կիտրոնի շնորհիվ։ Կիտրոնը կիսեք և այն քսեք տախտակի վրա, կամ դրա հյութով պարզապես լվացրեք տախտակը։ Վերցնում ենք տախտակի վրա, այսպես քսում ենք և արդեն անմիջապես ամեն տեսակի անցանկալի հոտեր հեռանում են։ Շնչառական խնդիրների համար Կիտրոնով ջուրը կմաքրի կոկոշտում հավաքված լորձն ու բացելով շնչուղիները կօգնի ավելի հեշտ շնչել։ Այն օգտակար է նաև ասթմայով հիվանդներին։ Տեսեք 15-ն եմ նշել, բայց չափազանց ավելի շատ օգտակար հատկություններ կա, գրեթե 30 և ավելի։ Արթրիտի և ռևմատիզմի դեմ է օգտակար։ Կիտրոնը միսամուխ հատկություն ունի, ինչը նշանակում է, որ կօգնի միսարտադրությանը, ինչն իր հեշտին կնվազեցնի օրգանիզմում առկա բորբոքային պրոցեսները, օրգանիզմից հեռացնելով թույններն ու բակտերիաները, դրա հետ մեկտեղ օգնելով նաև արթրիտի և ռևմատիզմի ժամանակ։ Այս ամենի մասին ես տեսանյութի ներկևում կտեղադրեմ, որպեսզի ովքեր որ չեն կարողանում լսել նաև ընթերցեն։ Կանխում է երիկամների քարերը։ Կիտրոնի հյութը նույնիսկ ջրի հետ խառնված վիճակում կանոնավոր օգտագործելու դեպքում կբարձրացնի մեզում ցիտրատի արտադրությունը, որը կանխարգելում է երիկամներում բյուրեղիկների առաջացումը, որոնք իրենց հեշտին միացուլվելով երիկամային քարերի առաջացման պատճառ են հանդիսանում։ Ուրեմն ինչու է հարկավոր կանոնավոր կիտրոն օգտագործել։ Պատճառները չափազանց շատ են և իրականում այն կօգնի նաև ազատվել երիկամային քարերից։ Օգնում է ծերացման դեմ։ Կիտրոնով ջուրը նվազեցնում է ազատ ռադիկալների արտադրությունն օրգանիզմում, որոնք պատասխանատու են մաշկի ծերացման ու վնասման համար։ Կիտրոնով ջուրը կալորիաներ չի պարունակում և հակաօքսիդանտ ազդեցություն ունի։ Մրգերը և բանջարեղենները օգտագործելու համար ևս օգտագործում են կիտրոն։ Տեսնենք ինչպես։
Երբեմն նույնիսկ ջրով լվացնելուց հետո մշկերի և բանջարեղենների վրա կարող են պեստիցիդներ մնալ, իսկ կիտրոնը բնական ախտահանիչ միջոց է, և մշկերն ու բանջարեղենները լվալուց հետո կիտրոնի հյութով դրանք մաքրելու դեպքում կարող եք վստահ լինել, որ դրանք իսկապես մաքուր և անվնաս են։ Ինչպես կարող ենք կիտրոնով մաքրել։ Պարզապես նորից սպունգը կարող ենք թաթախել կիտրոնի մեջ, մաքուր սպունգը, քամում ենք հյութը, սպունգը թաթախում ենք մեջը և մաքրում ենք ամբողջ մակերեսը, և թե մշկերը, և թե բանջարեղենները կդառնան անվնաս, որովհետև շատ հաճախ թե մշկերից և թե բանջարեղեններից, երբ որ իրենք լավ չեն լվացվում, կարող են պատճառ դառնալ մակաբույծների։ Բուժում է նաև բորբոքումները։ Կիտրոնի հյութը իր հակաբորբոքային ազդեցությամբ կարող է բուժել կոկորդի բորբոքումները։ Եթե աղաջուրը չի օգնում ձեզ, փորձեք կիտրոնով ողողումները կամ կիտրոնաջրով ողողումները։ Կիտրոնը նաև մաքրում է այրունը։ Մենք ամեն օր անառողջ սնունդ ենք ընդունում, որոնք պատրաստված են արհեստական սննդային հավելումներով, ինչի հետևանքով մեր այրան օրգանիզմի մեջ մեծ քանակությամբ թույներ են կուտակվում, իսկ կիտրոնի ջրով կանոնավոր խմելը օգնում է օրգանիզմին, որպեսզի այրունը մաքրվի թույներից։ Ուրեմն հատկապես, երբ որ գնում ենք թխվածքներ, որոնք պարունակում են իրենց մեջ մարգարիններ, իսկ մարգարինները իրենց մեջ պարունակում են տրանզիտ ճարբեր, հատկապես այդ քիմիական կերակրատեսակները, չիփս և այլն, որոնք որ ուտում եք, իրենց մեջ հիմնականում թույն են պարունակում։ Ուրեմն օգտագործեք լիմոն, որպեսզի ձեր այրունը մաքրվի թույներից։ Մաշկի վրա ծերացման հետևանքով առաջացած մուգ հետքերի վրա կարելի է քսել։ Ինչու՞։ Թանկ քսուկներ գնել խանութներից, երբ ունես կիտրոնի բնական հյութը։ Մաշկի վրա մուգ հետքերն ու պեպենները բացանելու համար անհրաժեշտ է պարզապես կիտրոնի հյութը քսել դրանց վրա։ 15 րոպե թողնելուց հետո պարզապես լվացրեք մաշկը։ Այն անվտանգ և միաժամանակ արդյունավետ միջոց է։ Ուրեմն, երբ որ մեր մաշկերի վրա պեպեններ կառաջանան, մեզ օգնության կհասնի այսպիսի հիանալի միշկը կիտրոնը։ Քսում ենք, թողնում ենք 15 րոպե և լվացնում ենք մաշկը։ Բերանի առողջության և թարմ շնչառության համար կիտրոնի հյութը կտրում է լնդերի այրունահոսությունը ու հանգստացնում ատամնացավը։ Կիտրոնի հյութը ձեզ նաև թարմ շնչառություն կապահովի, քանի որ այն տհաճ հոտ արտադրող բակտերիաներին ոչնչացնող հատկություն ունի, սակայն պետք է նշել, որ կիտրոնի հյութը բերանի մեջ երկար պահել խոր չի տրվում, որովհետև այն կարող է վնասել ատամների էմալը։ Ուրեմն պարզապես կարող ենք կիտրոնով ջուր ողողումների համար պատրաստել, ողողել և թափել, երկար չենք պահում, որպեսզի չվնասվի էմալը։ Իսկ ընդհանրապես, եթե բերանից տհաճ հոտ է գալիս, կարող ենք պարզապես ողողել բերանը և թափել, և այս գործընթացի ընթացքում և մենք կազատվենք, եթե ատամնացավ ունենք ատամնացավից, ինչպես նաև բերանի տհաճ հոտից։ Ուրեմն նշեմ նաև, որ մազի թեփի դեմելը օգտակար, գլխամաշկի քոր առաջացնող, թեփից ազատվելու համար, թեկուզ քորել չի առաջացնում։ Իրականում չափազանց տգեղ է, երբ մեր մազերը շատ թեփոտ են լինում։ Պարզապես ձեր գլխամաշկը մեջսեք 2 ճաշի կդալ կիտրոնի հյութով։ Այնուհետև լվացրեք այն մաքուր ջրով։ Լվացնելուց հետո 1 բաժակ ջրում լուծված 1 թեյի կդալ կիտրոնի հյութի ջրով թրջեք մազերը, սա կրկնեք մի քանի օր, մինչև որ թեփն անհետանա։ Այս գործընթացը մի քանի օր կրկնելուց հետո հրաժեշտ կտանք մեր մազերի անցանկալի թեփերից։ Հաջորդը ստամոքսի առողջության համար և վերջինը։ Մեր օրերում շատերն են տառապում մարսողական խնդիրներից, իսկ դրա դեմ լավագույն լուծումը կիտրոնով գոլջուրն է։ Այն կանխարգելի մարսողական խնդիրները, կկանխարգելի փոշկապությունը դրա հետ մեկտեղ օրգանիզմը մաքրելով թույներից։ Սիրելիներ, կիտրոնը իրականում հրաշք գործունեություն ունի մեր օրգանիզմում կամ ազդեցություն ունի։ Այնպես որ, քանի որ այսօր մենք բոլորս միասին ծանոթացանք կիտրոնի օգտակար հատկությունների հետ, ապա ինչու չփորձենք
օգտագործել այն ճիշտ ձևով եւ ավելի հաճախ։ Եվ հրաժարվենք ավելի բարձր արժեքներ ներկայացնող քիմիական դեղերից եւ օգտագործենք այսպիսի բնական միջոցը, որը կարելի է գնել 150-ից ընդամենը 250 դրամով։ Ես մի